Փարիզի եւ ֆրանսիական մի շարք խոշոր քաղաքների իշխանությունների ուղարկացումանի տարբերը 10 բեռնատարներով այսօր վաղ առավոտյան Հանրապետության հրապարակից շարժվել է դեպի Կորնիձոր, այնտեղից Արցախ ուղևորվելու համար։ Սակայն, ինչպես եւ սպասվում էր, Ադրբեջանը չի թույլատրել Ֆրանսիայից ժամանացումանի տարբերի մուտքը Արցախ։ Այսպիսով 10 բեռնատարները միացան 1 ամսից ավելի Կորնիձորում կանգնած 22 բեռնատարներին, համալրելով նրանց շարասյունը։ Կորնիձորի սահմանային հատվածում այսօր բացվել է հումանիտար կայան, որը նախատեսված է հումանիտար օգնությանը միանալու ակցիաների շրջանակում օտարերկրյա լրատվամիջոցների հյուրերի համար որպես կայանման վայր։ Այս կայանը, որտեղ մենք գտնվում ենք այսօր, Լեռնային Ղարաբաղի ժողովրդին օգնության հումանիտար կայանը, կարելի ասել այսօր փաստացի բացվում է եւ այն նախատեսված է այն բոլոր նախաձեռնությունների միջազգային գործընկերների կողմից օգնությանը միանալով ակցիաների շրջանակներում օտարերկրյա լրատվամիջոցների, այդ թվում նաև հյուրերին որպես կայանման վայր, որպես ժամանելու վայր։ Ֆրանսիայի ժամանած պատվիրակությունը Փարիզի քաղաքապետի գլխավորությամբ շրջել է հումանիտար ավանում։ Ավելի ուշ կայացել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի եւ Փարիզի քաղաքապետ Ան Նիդալգոյի գլխավորած պատվիրակության առցանց համատեղ ասուլիսը։ Ան Նիդալգոն ասուլիսի ժամանակ դիմել է Ֆրանսիայի նախագահին, որ օգտագործի այն դիրքը, որն ունի Ֆրանսիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բանաձև ընդունելու համար՝ ուղղված Արցախի ժողովրդի իրավունքները հարգելուն։ Ֆրանսիայի սենատում մեծամասնություն կազմող հանրապետական խմբակցության նախագահ Լեռնային Ղարաբաղի հարցով ուսումնասիրության խմբի ղեկավար Բրունո Ռտայոն հայտարարել է, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի նկատմամբ իրականացնում է ցեղասպանության եւ էթնիկ զտման քաղաքականություն։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը շնորհակալություն է հայտնել Ֆրանսիայից Արցախի համար հատկացված հումանիտար առաքելության բոլոր մասնակիցներին, նշելով, որ Արցախը դա երբեք չի մոռանա։ Ադրբեջանը ակնկալում է ճշմարտ մանավանդ հումանիտար սննդի եւ այլ բարականներով ծնկի բերել Արցախցուն, Արցախին, բայց դա չի հաջողվի։ Մենք հարգել գիտենք, բայց ծնկի գալ չգիտենք։ Եվ պայքարելու ենք այնքան, ինչքան հնարավորություն ունենանք, չնայած որևէ այլ ակնկալիք չունենք աշխարհից, գերդերություններից, միջազգային կառույցներից, բայց մենք շարունակելու ենք։ Պաստորեն Ֆրանսիայի պատվիրակության համար եւս Գորի Ստեփանակերտ ճանապարհը չբացվեց։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը BBC-ի հետ հարցազրույցում ասել է, թե երբ է հնարավոր գործարկել այդ ճանապարհը։ Աղդամից Ստեփանակերտ ճանապարհի բացումից հետո 24 ժամվա ընթացքում կբացվի նաեւ Լաչինի ճանապարհը, որքան շատ ճանապարհներ, այնքան լավ բոլորի համար։ Չնայած Հաջիևի ներկայացրած պայմանին, արցախցիները շարունակում են փակ պահել Աղդամ Ստեփանակերտ ճանապարհը, որով Ադրբեջանը ցանկանում է իբր հումանիտար օգնություն ուղարկել Արցախ։ Ճանապարհը փակած արցախցիները նշում են, որ իրենք մարդասպան պետությունից ոչ մի օգնություն չեն ցանկանում ստանալ։ Իրենց համար դա անընդունելի է եւ կարմիր գիծ։ Նրանք վստահեցնում են, որ Ադրբեջանը խաղաղասիրական օրակարգ չունի եւ երբեք չի ունեցել, ինչի ապացույցն են Ադրբեջանից բարբերաբար հնչող հայատյաց հայտարարությունները։ Գյուրջան, այս ճանապարհի ծումը սա նշնակում է մահ արցախցիներից։ Չի կարի ադրբեջանցին թեկուզ եւ հումանիտար անվան տակ մտավ Արցախ, ես կարողանալու արդեն դեմը առնել։ Ակնա Ստեփանակերտ ճանապարհի գործարկումը մեզ համար անընդունելի է, մեզ համար միայն մեկ ճանապարհ կա, դա Լաչինի միջանցքն է։ Այս մասին է լրագրողների հետ զրույցում ասել է Արցախի ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը։ Նա վստահ է, որ Աղդամի ճանապարհով փորձելով հումանիտար բեռ հասցնել Արցախ, Ադրբեջանը հերթական սադրիչ քայլ է անում եւ փորձում է աշխարհին ցույց տալ, որ իբրև ամեն ինչ անում են Արցախի ժողովրդի կարիքներն ապահովելու համար։ Բացի այդ, Ադրբեջանը փորձում է իր կարմիր մահիկի միջոցով Արցախից դուրս մղել կարմիր խաչի գրասենյակը, իսկ միջազգային այդ կառույցի ներկայությունը մեզ համար առավելություն է։ Կան որոշ էլեմենտներ, որ հանրաշտ է, որպեսզի ռուսական կողմ ավելի մանրամասնորեն տեղեկացված լինի, բայց նրանք, ովքեր որ այստեղ են, զորակազմի համապատասխան պատասխանատուներն ու պաշտոնյաները, վստահ են, որ շատ լավ տեղեկացված են մեր մոտեցումներին եւ նաեւ ադրբեջանական կողմի մոտեցումներին։ Այս քննարկումների արդյունքը դեռևս ոչինչ չի տվել։ Աղդամ Ստեփանակերտ ճանապարհի մի կողմում արցախցիներն են վրաններ տեղադրել, իսկ մյուս կողմում Ադրբեջանի ներկայացուցիչները։ Նրանք միմյանցից ընդամենը 200-ից 400 մետր հեռավորության վրա են գտնվում։ Հաղորդվում է, որ ասկերանի վարչակազմի ղեկավար Հրայր Ապրեսյանը հանդիպել է ռուսական խաղաղապահ զորախմբի ներկայացուցիչներից մեկի հետ։ Վերջինս հավաստիացրել է, որ ոչ մի դեպքում թույլ չեն տալու ադրբեջանցիներին առաջ շարժվել։
Լուսինե Գրիգորյան, Ֆրինյոս, Ազատ Լուրեր։